Հունվարի 20-ին հայոց լեզու և հայ գրականություն առարկայի միասնական քննությամբ կմեկնարկի բուհերի ընդունելության առաջին փուլը։ Հունվար փետրվարին իրականացվող քննությունների համար այս անգամ հայտագրվել է 9672 դիմորդ, շրջանավարտների գրեթե 50%-ը։ Անցյալ տարի առաջին անգամներ դիմել էին 6700 կարգի դիմորդ, կարելի է ընդհանրել փորձը հաջողված էր, և այս տարի դիմել են արդեն 9700 շուրջ դիմորդ հունվարի փուլին մասնակցելու համար։ Այս փուլի համար դիմորդները հայտագրել են միայն քննական առարկաները, մասնագիտությունների հայտագրումը տեղի կունենա ապրիլի վերջ-մայիսին։ Դիմորդներն ամենաշատը հայտագրվել են անգլերենի քննության համար 5021 հոգի։ Հաջորդում են մաթեմատիկան 4185 և հայոց լեզուն 3228 դիմորդ։ Այս փուլում չեն լինելու իտալերեն ու պարսկերեն հանձնողներ։ Լրացուցիչ հնարավորություն է մեկ անգամ ևս փորձարկել իրենց, տեսնել ինչին են պատրաստ, ինչ է, ինչու չէ նաև քննական այդ գործընթացին մասնակից լինել և հասկանալ ինչ է իրան սպասվում։ Դիմորդների թվով պայմանավորված ավելացել է նաև հանրապետությունում ձևավորված քննական կենտրոնների թիվը։ Անցած տարվա 29-ի փոխարեն այս անգամ 42 քննական կենտրոն է ձևավորվելու, 14-ը Երևանում, 28-ը մարզերում։ Մարզերում հիմնականում իհարկե մարզկենտրոններում են իրականացվում, Կոտայքի մարզում քաղաք Չարենցավանում են միասնական քննական կենտրոնները, տատրադիցիոն և ամառային փուլում և բոլոր տարիներին այդպես է եղել, Սյունիքի մարզում, Գորիս քաղաքում և Կապան քաղաքում են, իսկ երկու քաղաքներում են քննական կենտրոնները, Արագածոտնի մարզում այս տարի առաջի անգամ գյուղական համայնքի դպրոց են կընտրել որպես քննական կենտրոն։ Գնահատման և թեստավորման կենտրոնում այս օրերին աշխատանքային իրարանցում է, պատրաստվում են թեստերի տպագրությանը։ Միջև քննական մրցավազքը սկսվել է, ԳԹԿ-ից զգուշացնում են վերահսկողությունը խիստ է լինելու։ Տեխնիկական ցանկացած միջոց հայտնաբերելու պարագայում դիմորդը քննական կենտրոնից հեռացվում է։ Որպեսի դասապրոցեսը չխաթարվի, միասնական քնությունների ձմեռային փուլը, ինչպես անցած տարի, այս անգամ էլ կրկին կազմակերպվելու է շաբաթ-կիրակի։ Քրիստինե Ոսկանյան, Արամ Հարությունյան, Լուրեր։